Տերն ասաց Մովսեսին. Ես ականատես եղա Եգիպտոսում գտնվող իմ ժողովրդի կրած տառապանքներին։ Լսեցի վերակացությունների պատճառով նրանց բարձրացրած աղաղակը, տեղյակ եմ նրանց վշտերին։ Ես իջա, որ նրանց փրկեմ Եգիպտացների ձեռքից, նրանց հանեմ այդ երկրից, նրանց տանեմ մի լավ և ընդարձակ երկիր։ Ելից գրքի այս հատվածը մենք կարող ենք հասկանալ նաև հետևյալ կերպ, սիրելիներ. Եգիպտոսը, որը հրեաների համար գերության վայր էր, համեմատելի է մեր մեղքերի բանտի հետ, որտեղ մեր հոգիները գերված են։ Եվ մենք որքան էլ փորձենք աղաղակելով, որքան էլ փորձենք ջանք թափելով ազատվել այդ գերությունից, մենք ինքնուրույն չենք կարող։ Եվ պետք է մենք մեր ձայնը բարձրացնենք առաստված և նրանից խնդրենք, և ինքը իր օգնող ձեռը պետք է ուղարկի, և մեզ մեր մեղքերի գպից պետք է բարձրացնի և մեր նախկին վիճակին հասցնի։ Այս ընթացքը ևս մեկ հնարավորություն է, որպեսզի մենք տեսնենք մեր մեղքերը, և այս ընթացքը մեկ հնարավորություն է աղաղակելու մեր մեղքերի մասին Աստծո առաջ բարձրաձայնելու և իր օգնությամբ դրանցից ազատվելու համար։ Աստված օրհնի ամենքիդ։ Ամեն